Պարոն Խաչատրյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ փաստորեն են անվտանգային համակարգը, որին անդամակցում է Հայաստանը, անվտանգության բավարար երաշխիքներ չի տալիս Հայաստանին, բայց այդուհանդերձ Հայաստանը շարունակում է մնալ ՀԱՊ կանդամ։ Քննարկումներ կան կառույցը լքելու մասին։ Իհարկե, քննարկումները բավականին շատ են այդ մասով, ընդհանրապես ասեմ, այն ինչը քննարկվում է ժողովրդի մեջ, նույնը քննարկվում է նաև ազգային ժողովում, դավանական է։ Քննարկումներ կան, բայց հապքից դուրս գալը դա մեկ օրվա գործ չէ, այդպես չէ, որ մի օր կանգնենք, ասենք, դուրս են գալիս եւ համարվենք դուրս եկած։ Հապքի հետ կապված բազմաթիվ պայմանագրեր կան, բազմաթիվ իրավական ակտեր կան ստեղծված, միշտ պետական, այդ ամենը պետք է քննարկվի վերլուծի, բացի այդ չեն գտնում, որ հրատապ այս պահին հապքից դուրս գալը դա մեզ ինչ-որ օգուտ կբերի։ Մենք առաջնորդվում ենք ազգային պետական շահով, այն ինչը այս պահի դրությամբ ազգային պետական շահին օգուտ չի բերի եւ հնարավոր է նաեւ վնասի, մենք այդ ճանապարհով չենք գնալու։ Ինչ որ բայց մնալով կներեք, մնալով հապկում մենք փնտրում ենք անվտանգային։ Հիպոթետիկ սկզբունքների հետևից չենք գնալու, որ այսպես կամ այնպես, պետք է ամեն ինչը սառը գլխով մտածել, ծանր ու թեթև անել եւ ասեմ ձեզ, ճիշտ ժամանակին իրականացված գործողությունը դա արդեն հաջողության կեսն է եւ հակառակը, եթե մենք թեև ճիշտ գործողությունը իրականացնենք ժամանակավրեպ, դա արդեն մեր պարտության կեսը կլինի։ Հետևաբար ամեն ինչի ժամանակ ունի։ Առաջկայում դեռևս չկա այդպիսի ծրագրեր, քննարկումներ կան, բայց այդպիսի լուրջ քննարկումներ, որոնք որ կամ նախագծեր, կամ նախագծերի պատրաստման գործընթաց չկա ոչ։ Պարոն Խաչատրյան, այս ամենով հանդերձ Հայաստանը փնտրում է անվտանգային հարցում գործընկերների, երեկ այստեղ էր ամերիկացի, նա դեռ Հայաստանում է, բարձրաստիճան դիվանագետներից Սամանտա Փաուերը, ինքը ասուլիսի ընթացքում հայտարարեց, որ կոնկրետ առաջարկներ է ստացել Նիկոլ Փաշինյանից, շոշափելի առաջարկներ, որոնք կփոխանցի Միացյալ Նահանգներ և կքննարկեն, թե ինչ կարող են անել։ Կարող եք ասել, ինչ առաջարկների մասին է խոսքը, Հայաստանը ինչ է ակնկալում այս փուլում իր գործընկերներից, որոնց հետ նաև փորձում է անվտանգային որոշ հարցեր լուծել։ Չեմ կարող ասել փոխանցված փաստաթղթի մեջ քանի կետ է եւ ինչ է առաջարկություն արվել, բայց տրամաբանական է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի առաջարկությունը բովանդակային առումով պետք է լինի երաշխիքը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ սուվերենության երաշխիք։ Թե հիմա Միացյալ Նահանգները այդ երաշխիքը ինչպես կտան, ինչ մեխանիզմներով դա գործի կդնեն, դա արդեն կարծում ենք, որ դա երբ գնդակը գտնվի արդեն Միացյալ Նահանգների դաշտում, ինչ արդեն այդպես է, մենք կտեսնենք կոնկրետ գործողություններով։ Վերջին ժամանակներից բավականին ակտիվացել են Միացյալ Նահանգներում այն քաղաքական գործիչների հայտարարությունները, որոնք վերաբերում են գործուն աջակցություն ցույց տալու Հայաստանի Հանրապետությանը, ոչ թե միայն հայտարարություններով, դատապարտելով կամ չգիտեմ ինչով, մենք դա շատ ենք տեսել եւ գործին որևէ օգուտ չի տալիս, բայց արդեն կառավարության մակարդակով էլ Միացյալ Նահանգների, ճիշտ է, Սենատը շատ էր, Կոնգրեսը շատ էր պնդում, որ պետք է գործողություններ անել, բայց դեպարտամենտը միշտ հապաղում էր, բայց վերջին ժամանակներս, այո, դեպարտամենտն էլ եկավ այն հայտարարությունները արեցին, որ այո, պետք է գործուն առարկայական օգնություն ցույց տա։ Բնավոր է ասել, ինչ ենք պատկերացնում այդ օգնությունը, գործում օգնություն ասելով, ինչ է Հայաստանը պատկերացնում։ Նախ եւ առաջ պատկերացնում ենք հետեւյալը, բացառեն զինված հարձակումները, ոտնձգությունները Հայաստանի Հանրապետության սահմաններին, բացառվեն։ Ինչ անեն դրա համար։ Միացյալ Նահանգները այն գերտերությունն է, որ իրեն գիտեն դրա համար ինչ անեն։ Դրա համար կարող են նրանք ինչ անել։ Այսինքն կարծում եք ունեն բավարար լծակներ։ Իհարկե ունեն։ Կարող է դրա համար անհրաժեշտ լինի ընդամենը մեկ զանգ, կարող է դրա համար անհրաժեշտ լինի որոշակի գործողություններ, նրանք շատ լավ գիտեն, որ դիկտատորին ինչպես կարելի է զսպել։ Եվ մենք պատմության մեջ տեսել ենք դիկտատորներ, որոնք այո, այդ կարմիր գծերը անցել են եւ վերջում դատապարտվել են, կախաղանի են հանվել, եւ Ալիևը, ասում եմ ձեզ, գնում է կոնկրետ այդ ճանապարհով։ Կոնկրետ այդ ճանապարհով է գնում, նրա այդ հաղթանակները երևի կուրացել են եւ այս հարբած այդ հաղթանակներից հիմա կոնկրետ գնում է այդ ճանապարհով, եւ Ալիևը չի կարելու մարսի եւ վայելի այս մեր ժողովրդի հետ այս կատարվածը, Ղարաբաղի հետ, Ղարաբաղի ժողովրդի հետ կատարվածը, մեր Արցախի հայրենակիցների հետ կատարվածը, սա էթնիկ զտում է դասական իմաստով, ես պետք է ասեմ նաև ցեղասպանություն է, այսօրվա մեկնաբանությունը այս ցեղասպանությունը այդ է նշանակում, երբ
Amartă zârcvață și azgai în inclinațiune de zârcvume, dar te n-am avut mețe raspanțiune, în psi pai mane este excel în cine pastu medelan. E vies, vă stai, vă merg testne luing. Ait ore, e alievă că ni ait data parțială a turin. Tu cartumec, ai zis că azi dacă ne stațele, hai asta ni care avar, ci ne vor aita când calicnere vor unii miații al nangneris, gorțun mici am tuțiuneț scenarnere ca în helu, ca în man azi dacă ne vor pații hai tara ruțiuneris, pa un hăceatian, e teorina kvala, în cior gorțo ruțiuner, na hazer, nu isi unii chine cat man pe mecanismere ca șhaten, ca în man azi dacă. Asem zis, Anca stari septembrie 13-ին ծավալված պատերազմական մարտական գործողությունները իմ կարծիքով եւ իմ տեղեկություններով կանգնեցվեցին Միացյալ Նահանգների կողմից, որովհետեւ մենք տեսանք, որ սեպտեմբերի 14-15-ին, գրեթե 14-15-ին Ադրբեջանը մեծ ուժեր կենտրոնացրեց Սյունիքի սահմանային մասերում, հրետանիներ, համազարգային համակարգեր, ինչը նշանակում էր, որ նրանք պատրաստվում են ռմբակոծել արդեն քաղաքները, Գորիսը, Կապանը, մենք այդ տեղեկությունները ունեինք, բայց սեպտեմբերի 14-ին, 15-ին շատ լավ էր, որ պատերազմական գործողությունները դադարեցին, ես գնահատում եմ, որ մեծ ջանքեր է գործադրել այստեղ Միացյալ Նահանգները, մանրամասները չեմ ասի, բայց ջանքեր է գործադրել եւ կանգնեց այդ ամենը. Եվ կարծում եմ, որ ռեալ գործնական քայլը, ռեալ առարկայական միջամտությունը, որ կարող է այսօր կատարել մեր տարածաշրջանում, դա Միացյալ Նահանգներն են։ Այսինքն, թուրքական եւ ադրբեջանական այդ պայմանավորվածությունները, Ռուսաստանի Դաշնության թողտվությունը, ճիշտ է, նրանք այս ռեգիոնի խաղացողներ են, այս ամենին հակազդելու միակ երկիրը հնարավորություն որ ունի հակազդելու, դա Միացյալ Նահանգներն է, տեսեք, եւ կանի դա, պարոն Խաչատյան, ազդակ կա, որ գործում քայլերի համար։ Հարգելիս, բա Միացյալ Նահանգների առաջին շարքի քաղաքական գործիչները ժամանելը Հայաստանի Հանրապետություն, դա արդեն մեծ ազդակ է։ Եթե կոնկրետ գրավոր նամակը բերում փոխանցում են, դա որոշակի քաղաքական ժեստ է Հայաստանի Հանրապետության վարչապետին, որով Միացյալ Նահանգների նախագահն ասաց, որ ձեր կողքին կանգնացեմ հանուն ժողովրդավարության պաշտպանության, ինքն սուվերենության պաշտպանության, Միացյալ Նահանգները կանի ամեն ինչ, ինչ իր հնարավորության տակ է գտնվում, սա արդեն լուրջ ազդակներ են, այդպես քաղաքականության մեջ որևէ բան հենց այնպես չի արվում, որևէ մեկը հենց այնպես ինչ-որ մի տեղ չի գնում, կոնկրետ ազդակներ են, եւ ասեմ ձեզ, դեռևս այսպիսի ազդակներ չեն եղել, իհարկե ամեն ինչը չպետք է հույսը դնենք մենք Միացյալ Նահանգների կամ արևմուտքի վրա, մենք մեր պաշտպանական հնարավորություններն ու ռեսուրսները ամեն օր մեծացնում ենք, ամեն օր մեծ աշխատանք է տարվում այս ուղղությամբ, իհարկե այդ մասին չենք խոսում եւ չենք էլ խոսի դեռևս, բայց իհարկե որոշակի աշխարհակաղակական ցնցումներից պաշտպանվելու համար մեզ պետք է այդպիսի գերհզոր տերությունների պաշտպանությունը, ինչպիսին Միացյալ Նահանգներն են եւ ընդհանրապես Եվրոմիության երկրները։